CRM ավտոմատացված համակարգը թույլ է տալիս պահպանել պոտենցիալ հաճախորդների, գնորդների և նույնիսկ կասեցված գնորդների վերաբերյալ համալիր տվյալներն ու իրականացված միջոցառումների և իրադարձությունների ամբողջ պատմությունը։ Ծրագրի միջոցով հնարավոր է գնորդներին տարանջատել և խմբավորել համապատասխանաբար ըստ լոյալության, կարևորության աստիճանի, գործակալների, ուղղորդումների, ներգրավման աղբյուրի, գործունեության խմբերի և այլն։ Ծրագիրը թույլ կտա նաև նշել գնորդի դիրքը քարտեզի վրա, կցագրել վերջինիս վերաբերող ֆայլեր, առաջարկներ, պայմանագրեր և այլ փաստաթղթեր։ Պահպանել ինֆորմացիա գնորդի աշխատակիցների կամ կոնտակտային այլ անձանց վերաբերյալ։ Աղյուսակային տվյալները հնարավոր է ֆիլտրել և փնտրել ցանկացած պարամետրով դինամիկ կերպով ստեղծվող ֆիլտրերի միջոցով, կարգավորել ցանկացած ֆորմատով, ինչպես նաև արտահանել Excel-ի միջավայր։ Համակարգում ավտոմատացված են հետևյալ գործառույթները՝ ծրարների նամակների անվանական ավտոմատ տպագրություն, հաճախորդի հետ հանդիպումների և այցելությունների պատմության գրանցում և արխիվացում, վաճառքների, գնորդից ստացված վճարումների և իրականացված ծախսերի հաշվառում, մուտքային և ելքային զանգերի վերաբերյալ ինֆորմացիայի, խոսակցության գրանցում ու ձայնագրում, մուտքային զանգի իդենտիֆիկացում հեռախոսի համարով, ինտեգրացիա հեռախոսակայանների հետ։ Ինչպես անհատական, այնպես էլ խմբակային և միևնույն ժամանակ անվանական SMS հաղորդագրությունների ուղարկում դրանց պատմության հաշվառում։ SMS հաղորդագրությունների ավտոմատացված ուղարկման սերվիսի միջոցով հնարավոր կլինի առանց ավելորդ ժամանակ ծախսելու տեղեկացնել ձեր գնորդներին ակցիաների և զեղչերի մասին, շնորհավորել ծննդյան կամ տոնական օրվա կապակցությամբ։ Էլեկտրոնային նամակների ենթահամակարգի միջոցով հնարավոր կլինի ստանալ և ուղարկել հաղորդագրություններ ձեր գնորդներին, պահպանելով նամակագրության պատմությունը մեկ ընդհանրացված տվյալների շտեմարանում։ Այնուհետև Էլփոստը կհանդիսանա գնորդի հետ փոխհարաբերության պատմության անբաժանելի մասը։ Պայմանավորվածությունների էլեկտրոնային օրացույցի միջոցով հնարավոր կլինի նշել գնորդների կամ պոտենցիալ հաճախորդի հետ հանդիպման, հեռախոսազանգի այցելության պայմանավորվածությունները, հնարավոր կլինի գնահատել աշխատակիցների զբաղվածությունը, խուսափել համընկնումներից, կոնտակտային ինֆորմացիայի կորստից, բարձրացնել սպասարկման արդյունավետությունը։ Համակարգը հնարավոր է գործածել ինչպես գրասենյակային լոկալ կապի, այնպես էլ ինտերնետի միջոցով, եթե նույնիսկ ձեր ընկերության մասնաճյուղերը գտնվում են տարբեր տարածաշրջաններում։ Համակարգը նախատեսված է մարքեթինգի, վաճառքների և հաճախորդների սպասարկումով զբաղվող ստորաբաժանումների գործունեության կանոնակարգման, վերահսկման և արդյունավետ կառավարման համար։ Հաշվետվությունները և վերլուծությունները CRM մոդելների հիմնական հանգույցներն են։ Հետևողական ու արդյունավետ վերլուծության արդյունքում ստացված իրական գնահատականները կարող են բավականին լուրջ հիմք հանդիսանալ որոշումներ կայացնելու հարցում։ Առանց ավելորդ ժամանակ և միջոցներ վատնելու տարատեսակ հաշվետվությունների միջոցով հնարավոր է իրականացնել այս կամ այն մարքեթինգային միջոցառման էֆեկտիվության վերլուծություն, վաճառքների, ստացված փաստացի միջոցների և իրականացված ծախսերի գնահատում, աշխատակիցների կամ վաճառքների գործակալների կողմից իրականացված աշխատանքների վերլուծություն, աշխատանքային ռեսուրսների և վաճառքների պրոցեսի պլանավորում։ Գնորդների հետ փոխհարաբերությունների կառավարման գաղափարի սրընթաց զարգացող տեմպի ակտիվ ազդակներն են տեղեկատվական տեխնոլոգիաները, որոնց կիրառման դեպքում անհամեմատ մեծանում է գաղափարի էֆեկտը և կիրառման արդյունավետությունը։ CRM-ի արդյունավետության բարձրացման ոչ պակաս կարևոր էլեմենտ է ճիշտ ընտրված ծրագրային ապահովումը, որը պետք է լիարժեք ընդգրկի և անթերի իրականացնի այն բոլոր մարքեթինգային գործառույթների վերահսկումն ու հաշվառումը, որոնք առկա են տվյալ բիզնեսում։ Մարքեթինգի և գնորդների սպասարկման բաժինների ճիշտ և կառուցվածքային ղեկավարում իրականացնելու համար տվյալ կազմակերպությանը անհրաժեշտ է ունենալ ոչ միայն գործընկերների մասին տեղեկություններ պարունակող տվյալների շտեմարաններ, այլև անհրաժեշտ է դասակարգված ու ճշգրիտ կերպով ֆիքսել և պահպանել այն բոլոր իրադարձությունների և գործառույթների պատմությունը, որը առաջանում է նրանց հետ աշխատանքի ժամանակ։ Այսպիսով, ինֆորմացիայի նմանատիպ հավաքագրումը թույլ կտա իրականացնել իրատեսական սինթեզ և մոնիթորինգ կայացնել օբյեկտիվ ու հիմնավորված որոշումներ ձեր կազմակերպության գործունեության բարելավման նպատակով։